չեմպիս ադրե այ մայս սերիոզուլատ վերտրույնի, սերիոզուլատ հավորդ, այլա բարջուրոգործ էզարե բավարջիշի, մեզարե բոդա, հայրաս մոյի միզ էզեպտիրով, այ մայս գարդպովա մեջ չիմնա այխա ձիուդոզեսի արոսիմ Ուկե այդ սխովրեպիս ծեսի է, արդ սխովի է, ուբրալոտ այդ շեն սխովրեպա, այրոգորդ կեշենի ոջախի է, շեն սխովրեպիս թան դեույսի է, ձիուտո շենի սխովրեպիս թան դեույր, ադա մեր պիքրոպրով ձիուտո թում արդլակի գորս, Մաշին մրոցը գամոց խատիսրուսի, ոսից լիս սախալ գազտա գաղթա ոլիմպի ուրի չեմպիոնի դա ամխել աժիոտ աժի մոգվա Մաշին բարշի ուղավի դա մեծ շաբերտիլ է բեպիգամիստարով մեծ միտոտ է ասետի ադամիանի դա չեմց Գուգուտի անդկարիշի սազգույս պիրասոպելի է գուգուտի անդկարի դա չույն չեմ սախրիտան ախլոս արիս մարդուր խարդեպի դա ախլոս սխորով հանում սազգույս գամ ոպ զոլթանովար ձահան ախլոս դա իկիտադմից ոս խոլմ է Դավադեպիտ դավիպատեք հալաք Հուստավշի դա Հուստավշի ամուդեին մեծ էլի ծխորովդի մերեց ամովետի գորշի դա Վարջիշիս խրիված ուպրով ռատգանասի գանութարի բուլի խոակ ձիուդո ամխելը սպորձյումի բուարիչովնեն Այ շենց կամով մովետի սպորձ է մետքի դա, այ աստար մովիտ գենտի շենտան ասետի կարգի ուրդի երթովատ մեկնեի ոտատքի դա ձահասասի խարուլու, զոգատատ լաշտատա ամդեին կարգի սպորձմենի դա, սասախելու սպորձմենի Իրոր է ծլիսվ դասաց խիշիվ է, իղո չարտար դասակայտորոս չեմպիոնատի, ումցոր ճավուկ շորիս, դա դավուկ իրոելի ադգիրի դա սակարթելու մողիք է։ Այս հանամ շեջիպրիս տղի արմովախոլմ է, շեջիպրիս է Իս դղետեն դեպատա տատամսը շեղտիվար, իկինայինց խեպա չեմի շեջբրիս գանալիս է բարադարը գորուդան մողտես։ Վիքրոպ թութանի մոց նաղջեք ես էր, առագավուկ է, թուր աշելի բարասուստից էր տիլի կոնես, դա ողոնդ թելի գուլի դա սուլի ունը չավոտոտ ատամսի, Վարջիշիրով բոլում դե դավի խարջով դա մի խարի արա ովելի դղերով Վարջիշի, Վարջիշի մակուսայի ասեք պատ, դիլած դա սաղամոս դա այմ թլիանի գանրիգի չեմի ծխովրեպիս եգրե ովել դղի իշրոմ է բերս, ալբաց դավուզլև էլ դա գավուկ էտեպելի առապերի է, դա չէ առացիքն է բարով այլ ամ իշրոմոն բերի, դա շետեգի ծարդահախով եպ, դա ավուցիրել էլ ծիքն է բար, առասաց մարդոս պորչի առա, զոգատաց խովր էրդի դարբազի կոնես սոպերս, դա չավույդ է սպորձմենի վինմ է, ույնց հարի սնոբիրիրով, մոտիվացիա գավուչին ես բավուշեպցրով, ռոգործ մեմոմ ես հայրդրոսրով, ամխել ադամիանի ով դեղում է բագելը պարակեմա, շենշի
აქედან მოდის ის შემართება და мотиваცია და ვფიქრობ ეს ელემენტარული რაღაც, იმიტომ რომ დარბაზი ხო ვფიქრობ რომ ყველა სოფლისთვის მაინც აუცილებელი სპორტული დარბაზი. თან ჯანსაღი ცხოვრების ისეთი ბევრ მეგობარს გაიჩენ, იმიტომ რომ მე აი აქ რო გადმოვედ, აი ძალიან ბევრი კარგი მეგობარი, ახლობელი შევიძინე, რომელიც შეიძლება სპორტზე რო არ მოსულიყავი არც გამიშე და ძალიან დიდი დანაკლისი იქნებოდა შემ ცხოვრებაში და დიდი მადლობა ვთქვი ძიუდოს სამისთვის რა. ჩემი მიზანი ხა რა თქმა უნდა სპორტსმენი, რა ვიცი, სპორტსმენი არო თუ ოლიმპიადა არ უნდოდეს რომ მოიგოს და რა თქმა უნდა ოლიმპიადაა ჩემი ყველაზე ბოლო მიზანი. Georgia.